ես? Բարև ձեզ։ Ինչով կարող եմ օգնել։ Ինձ հիվանդանոցից են ուղարկել, անին էստեղա։ Հիվանդանոցից։ Հա, հիվանդանոցից։ Կարող եմ աղջկան տեսնել։ Հա, իհարկե, ներս եկեք։ Ոնց ազգում Իրանյանին։ Թույլա շատ, անընդհատ ջերմություն ունի։ Մոր։ Անջան, տիկինը հիվանդանոցից է եկել։ Մարկը, Մարկը, ոնց է։ Անջան, քո համար եկել, հանգստացի։ Մարկ, Մարկ։ Հեղտում ես։ Կներ ես, Մարկ, ուրախությունից գլուխս կորցրել եմ։ Չես պատկերացնի ինչքան է սպասում ես ռոպեին, որ դու ուշքի գայիր, ոնց ես, Մարկ։ Թողա։ Անդրամադիր ես երևում։ Օգնացա։ Ինչ ա պետք, ասա, ինչ ես ուզում, ինչ որ բանի կարիք ունես, ասա, ես հենց հիմա կգնամ, կբերեմ։ Ոչ մի բան, Դանա, ուզում եմ քնեմ։ Լավ, ես քեզ չեմ խանգարի, Մարկ, ես կնստեմ այստեղ, չես պատկերացնի ինչքան եմ սպասել ես ռոպեին, չեմ հավատում, որ դու ուշքի ես եկել։ Ես եմ ուշքի եմ եկել, ամեն ինչ նորմալ է, դու կարաս գնաս տուն։ Չէ, Մարկ, ինչ ես ասում, ես քեզ ոնց թողնեմ այս վիճակում ու գնամ։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, անհանգստանալու կարիք չէ։ Մարկ, նեղացած ես երևում, ինչ որ բան այնպես չի։ Վերջի անգամ հեռախոսս տանն էի թողել։ Հա, տանն էիր թողել, մոռացար, դուրս գալուց թողեցիր տանը։ Տանն է։ Մոտսը, կարող տա։ Ինչ որ բան այնպես չի, Մարկ, լարված ես երևում։ Ուզում եմ քնեմ։ Մարկ, ես օր ու գիշեր աղոթել եմ ես ռոպեի համար, գիտես ինչքան եմ սպասել, որ դու ուշքի գաս։ Տանա։ Կարոտել եմ քեզ։ Արա, դե հեռախոսը տվածա, որ վեկա լսել է, այ աղբեր, ինչ ես անում դու։ Հալո, Սակո, ի՞նչ կա։ Իմացել եմ որտեղ է Բոյը լինելու։ Ապեր ովքեր են կրվելու, Երևանցով բայեսներ են։ Տենց հայտնի դեմքեր չեն, բայց Բոյը ինտերնետում կա, վատը չեն։ Օքեյ, լավ, ջանից ի՞նչ կա։ Գիտի ինքը Բոյի պահով։ Զանգում չի պատասխանում։ Որտեղ օֆիսում է։ Չէ, ոնց որ տանն է, ավտոն տան մոտ եմ տեսա։ Լավ, օքեյ, ապեր հասկացա, Բոյը որտեղ ալնելու, բայց հասցեն տեքստարը։ Անպայման։ Լավ։ Ջերմությունը չափել ես։ Չէ։ Դու առնվազն օրը 3 անգամ ջերմությունդ պիտի չափես, պիտի իմանաս օրվա ընթացքում բարձրանում, աիչնում, ամեք 3 օրվա պատկերը պիտի ունենանք։ Ջերմությունը երբեք էլ չի իջնում, այ հենց հիմա էլ ջերմություն ունի։ Ու ինչքան է։ Չգիտեմ, չեմ չափել դեռ։ Չափիր, տեսնենք։ Կներեք, ձեզ հաստատ հիվանդանոցից են ուղարկել։ Իհարկե։ Տարօրինական, մենք ստորագրություն ենք տվել, որ հրաժարվում ենք բուժումից։ Ես չգիտեմ ինչ եք տվել, ինձ ասել են գնա, ասել եկել եմ, եթե չեք ուզում կարող եմ գնալ։ Չէ, չէ, դուք սխալ հասկացաք, ուղղակի մի տեսակ անսպասելի էր, բայց միևնույն ժամանակ շատ շնորհակալ ենք և զգացված ձեր հոգատարությունից, վերաբերմունքից։ Դուր տեսնեմ։ Երեսուն յոթու երկու, սա ամենավատ ջերմությունն է։ Ես ուղղակի ինձ մի քիչ թույլ եմ զգում, հետո մարմինս է շատ ցավում ու ժամանակ առ ժամանակ գլուխս պտտվում է։ Ես հիմա քեզ մի ադեղ կտամ, երեքով պիտի խմես, առաջի օրը մի քիչ թույլ կզգաս, աշխատի պարկած մնալ, չշարժվես, երեքով պիտի խմես ուտելուց առաջ։ Իսկ ներեք, այդ ինչ տեղա, որովհետև ես դեղ չեմ խմում։ Բուսական, արմատներից, հեղիներին հակացուցված չի։ Համիր։
ճախբերնած զեն անի, ես գիտեմ մենակ չես։ Ինչ կա։ Ոչ նման, պետք է խոսանք։ Սա շինն է, ախպերս։ Մնում էր ես ու դու այ ախպեր իրարից նեղանայինք ու ամոթա։ Բայց ես ամոթ ամոթա մեզ չի սազում։ Ես իմ ասելիքն արդեն ասում եմ։ Կրկնվել չեմ ուզում, խոսալու հավես էլ չկա։ Ախպեր, հեռավսը տանջատել է, զանգերի չես պատասխանում, ազդարատ հարց ունեմ քննարկելու։ Քննարկելու բան չունեմ, ես ինչ ուզում սարա։ Ցաքուն էր զանգել։ Նիկելի բոյա դրել։ Այսօր բոյկա։ Ախպեր, ես ձեռներս ծալած, որ նստենք, ուր ենք եթալու մինչև։ Աշկիս անցած անգամվա դասերը լավ չի հասկացել այդ լակոտը։ Ջոն, ապա ինչ ուզում ես արա։ Այսինքն ինչ ուզում ես արա։ Չի հետաքրում էլ ոչ մի բան։ Ոնց բամել բիզնեսը։ Մեր բիզնեսը։ Ինչ բիզնես ապեր։ Ես իմ աղբորն ու պարտներին գործել եմ, բիզնեսի մասին խոսք չի կարելի։ Ջոն, ես քեզ ասի ընտրի։ Դու ինձ թողեցիր, ընտրեցիր երկրորդ տարբերակը, չէ՞։ Հիմա ես եմ քեզ ասում, հել գնաս ինձ։ Ախպերս, արի թարգի էլի, դու ինձ լավ գիտես։ Համել մինչև քո իմանալը ես այդ աղջկան արդեն սիրում էի, Ջոն։ Ոչ մի բացատրություն չեմ ընդունում։ Այդ աղջկի իմ հարազատ կուրնա, ես իրավունք ունեմ քեզ ասեմ իրանից հեռանալ։ Ախպերս, խես ինձ տուպիկ գցում։ Դու լավ գիտես, որ ես ոչ քեզնից կարամ հրաժարվեմ, ոչ էլ Մարիայից։ Ուզենաս, չուզենաս, պետք է մոռանաս քրանչես։ Դաժե եթե ինքն էլ այն սիրում, եթե Մարիան քեզ սիրում էլա, պետք է քեզանից յան տա։ Դուք իրարը չեք կարալնեք, ու դու էլ լավ գիտես։ Տանս բանալներք թողես։ Օֆիսի բանալներն էլ աստեղ։ Ժամանակ ես գտել հեռախոսը տանջատելու։ Տեր աստված, ինձ մի ելք տուն, մի ճանապարհ, խնդրում եմ։ Մինչև վերջ խմիր։ Մարիա, բավական այլի։ Դու կարող ես ինձ լսել։ Չէ, չեմ ուզում։ Խնդրում եմ ձեզ, հանգիստ թողեք ինձ։ Բավական արդեն։ Արի դու փորձի ինձ լսել, իսկ հետո արա ինչ ուզում ես։ Լավ, ընդամենը 5 րոպե։ Եղավ։ Ես գնամ, մի քանի օրից նորից կգամ։ Նա բայ Անի, բարև Անի ջան, ոնց ես? Բարև ձեզ, պարոն Ռաֆայել, լավ, դուք ոնց եք? Լավ, լավ, լավ։ Իսկ տիկին Մատլենը ոնց է? Լավ, լավ, գիտես քո տեղը միշտ զգացվում է, ենք շատ հաճախ ենք ես հիշում, միշտ։ Շնորհակալ եմ։ Լավ, ես գնամ ներսում մի փոքր պարկեմ։ Չկան չարացիր։ Տվեցի, որ խմի։ Բայց խմեց։ Խմում էր։ Իսկ դա կազդի։ Էն էլ ոնց կազդի։ Մի անգամից մոտը վիժում կսկսվի։ Հանգիստ եղի։ Տերեխը չի ծամել։ Տերեխին չպետք է ծամի։ Օքեյ։ Գիտեմ, որ մեղքս մեծան։
Անա Երիկա։ Կներես։ Ես լավ եմ, ամեն ինչ նորմալ է։ Ու ժամանակն է, որ մեր ապա արձանի հարցերով զբաղվենք։ Ինչ։ Հա, մենք պետք է բաժանվենք։ Իմ աշչունի ձգձգելու։ Մարկես, ինչ ես խոսում դու։ Տանը ես չեմ ուզում քեզ խաբել, առավել ևս ցավացնել։ Դու լավ գիտես ես ինչի համար եմ ստեղ մնացել։ Ես գիտեմ։ Ու ժամանակն է, որ ամեն ինչի վերջը դնենք։ Հենց հիմա, հենց ստեղ։ Մարկ, հիմա դու ինձանից խնդրում ես հենց մի բան, որին ես պատրաստ չեմ։ Տանը մի բարդացրու ամեն ինչ։ Ես քեզ երբեք հույսեր չեմ տվել։ Հենց մի արա, որ ես ինձի վածկամ։ Բայց մի անգամ չի, որ դու ասել ես, որ ես պետք եմ քեզ ու պիտի կողքիդ լինեմ։ Ասել եմ, ու դու լավ գիտես ինչի համար եմ այդ արել ու ասել։ Մարկ, հիմա էլ ես եմ քեզ խնդրում, իմ կողքը մնա, ես պատրաստ չեմ այս ամեն ինչին, ես չեմ կարող առանց քեզ։ Դուս կգաս ուզում եմ քնեմ։ Մաս։ Հիմա բուջուրես քո պապայի ձեռքնա։ Սկումես։ Ան ես պապա եմ դարդնա։ Տանը ես կեզ խնդրեցի, որ գնաս։ Ասաց, ես արդեն գիտեմ, թե ինչի մասն եք ուզում խոսել։ Ես քեզ հասկանում եմ, աղջիկ ջան։ Մենք շատ անսպասելիորեն հատվեցինք քո կյանքում, ոչ ճիշտ ժամին, ոչ ճիշտ պահին։ Հավատացնում քեզ, որ մեզ համար էլ դա անակնկալ, բայց հիմա… Վերջ, Հերիկա, ձեր ընտանիքի յուրաքանչյուր անդամ իր պարտքն է համարում գալ ինձ մոտ ու նույն նախադասությունը ասել։ Ես կփորձեմ համառոտ լինել։ Մարիա, ես ու ջանը DNA թեստ ենք անցնել։ Իհարկե, սա ամեն ինչի համար շատ ծիծաղալու է, բայց ես գնացի այդ քայլին, որովհետև ուզում եմ, որ դուք էլ համոզվեք, որ ես ձեր հետ ոչ մի արյունակցական կապ չունեմ։ Մենք համոզված ենք։ Եվ ուզում ենք, որ դու էլ համոզվես։ Հասկացի, մենք չենք կարող զառանցել։ Մի ընտանիք միանգամից չի կարող զառանցել։ Սպասենք անալիզների պատասխանին, իսկ մինչ այդ խնդրում եմ ձեզ, ինձ հանգիստ թողեք։ Եղա։ Իսկ հիմա կներեք ինձ, ես շատ զբաղված եմ, շտապում եմ։ Բարի։ Համովելի։ Ես էլ եմ էտ կարծիքն էլ։ Հատկապես ես խոզինը, վերջնը։ Մենակ հարագութ են գնանք, որովհետև սա մի երեք ժամից գոյ է սկսում ավ։ Հանցած անգամ աղջկիկը շատ դժգոհ մնացին։ Ինչ որ կանչի։ Հրավիրել եմ արդեն։ Հանա կարող, աշկտ մեկի վրա ես տելել։ Չէ, հա։ Հլերես ես նրի, ասմա չէ, դու կարմել ես իր այդ տղա, երկը մարդ ես, դու երես, որ ես ամեն ինչ ջոգում եմ,
իմ աչքից ոչ մի բան չի մնա։ Այնքեր։ Մեղքս ինչ թաքցնեմ, դու լս եկել եմ։ Լավ։ Քեզին քան լավ դիտ։ Որ դու հենց ընես ոչ մի բան չես անում։ Որ դու ինչ ծնում ես, դաբլը անում ես։ Կան բաթն եմ, հա։ Չգիտեի։ Ո՞վ ես սպանասում, չէ, լավ ես։ Դնամարը մենի քեզի գնահատում։ Ես անգամ թույն ոյա լինելու, այ կտեսնես։ Հապացի գիմնաս բան էր կախը։ Այդ ճանեցից խաբար բաբա չկա։ Պարոնակ լրությունը։ Սպասենք։ Նրանք, այդ ճանը, ես անգամ ինչ ֆոկուզը անելու։ Ինչեւ ուզում եմ մտածած լինի մեկ այս։ Նենց եմ արել, որ երկրորդ տարբերակն էլ կա։ Արա էդի Կոպերֆիլդն է, ամեն սպաներ կան, մեր վրա խաբար չի դի։ Մի լոպե։ Ալո։ Որդե։ Յա։ Ես է գալիս եմ։ Ես թե ռախ։ Ես ուր։ Մի հատ անմխի թարկնիկ կա։ Ուզում եմ էդ անմխի թարել։ Մար, չգիտեմ Աննա, մեկը գնում եմ, մյուսն է գալիս։ Խելագարվել կարելի է, ես արդեն չգիտեմ ոնց բացատրեմ, որ սխալվում եք։ Այս եթե չէ, եթե ինչ-որ մի բան կա։ Ան, հիմա դու ինչ ես զում ասել։ Որ ես չգիտեմ իմ ծնողներին, տենց բան չի կարող լինել, հասկանում ես, ես մեծ տարիքում եմ եղել, որ եկել ենք ստեղ։ Ու եթե հանկարծ տենց բանը լիներ, ես հաստատ լսած կլինեի, մարդիկ սիրում են բան ասել։ Ուղղակի մի քիչ տարօրինակ է ամեն ինչը։ Մի քիչ է, շատ տարօրինակ է։ Տարօրինակ է, որ ես նման եմ այդ կնոջը, շատ տարօրինակ է, որ ես ու Ջոնը նույն օրն ենք ծնվել, նույն թվին։ Բայց այդ ամեն ինչը ընդհանրապես պատահականություն է, տարօրինակ պատահականություն, ոչ թե իրականություն։ Մի հատ ուրիշ տունա պետ գտնել ու շատ արագ։ Մար միշտ ապի, մի փոքր սպասի։ Այլ չեմ դիմանում, լուրջ եմ ասում, արդեն խելագարվում եմ։ Մար, ես պիտի գնամ հիվանդանոց։ Լավ, կանես այսօր էլ մնաս, գոնե մի քիչ կկազդուրվես։ Մարկի մոտ ավելի շուտ կկազդուրվեմ։ Գնամ, փոխվեմ ու գնամ։ Ես էլ եմ գալիս։ Հարան։ Մարկ, աղբերս հազիվ վերցր իր հեռախոսը, մեռա զանգելով։ Հարան, ոնց ես ապեր։ Ես լավ եմ, Մարկ, դու քեզանից ասա։ Ոնց ես, որտեղ ես հիմա։ Լավ, աղբերս, դու ասա, դու ոնց ես։ Այե, Մարկ, ես լավ եմ։ Հա, Անին էր զանգել, իրան ասացի, որ քեզ ման գա, ասացի, որ դու Ալեքսի իրան եք ման գալի, ինքնա հիմա հաստատ քեզ է ման գալիս։ Մենք տեսել ենք իրար։ Ոնց տեսել եք։ Բայց ել ինչն եք սպասում, հենց հիմա վերցրու հարսիկի սոյկի Հայաստան։ Չէ, ապր, հիմա չեմ կարող։ Խի, Մարկ, ինչ ա եղել։ Դե ոչ մի բան, ուղղակի մի քիչ գործեր կան։ Մարկ, դու ասա, դու քեզանից ասա, դու ոնց ես հիմա։ Ալեքսից հարցնում, ոչ մի բան չի ասում, այդ տղան լրիվ տարօրինակ է դառել, ինչ հարցնում, չի պատասխանում։ Ապեր, նորմալ ամեն ինչ, ես կզանգեմ Ալեքսին։ Մարկ։ Լավ, ապեր, հետո կզանգեմ։ Մարկ, սպասի, մի անջա։ Ոնց ես։ Ոնց պետք է լինի այն մարդը, որ չի կարող քայլի։ Հասկանում եմ, բայց ուսահատվել պետք չի։ Ես հիմա պիտի փորձեմ, տեսեմ, թե քո մոտ ինչ վիճակ է։
Ես մուրջով պետք է հարված եմ ստել, դու պետք ինձ ասես ինչ որ մի բան զգում ես թե ոչ։ Զգում ես ցավ։ Ոչ չեմ զգում։ Իսկ սեր։ Մի փոքր բան էլ փորձեմ։ Ծակում եմ ասել, որ ոչինչ չես զգում։ Ճիշտ ոչ մի բան չեմ զգում։ Ճիշտ ես կքայլեմ, ես ճիշտ ասեք։ Ստել չեմ կարող, բայց երբևէ որ քայլես, այդ կլինի իրական հրաշք։ Պետք չի հուսահատվել, ես այստեղ եմ, որ քեզ օգնեմ, բայց դու էլ ինձ պետք է օգնես, որպեսզի կարողանանք հաղթահարենք այս հիվանդությունը։ Ուրեմն ամեսա։ Մարկ, դու պիտի ինձ օգնես, որպեսզի կարողանանք միասին հաղթահարենք այս հիվանդությունը։ Իսկ ինչ կարող եմ ես անել։ Նախ փոխի այդ դեմքի արտահայտությունը, ու մենք երկար ճանապարհ ենք իրար հետ անցնելու։ Երկար, դժվար, երբեմն տհաճ, բայց չգիտեմ, արդյունքի կհասնենք թե ոչ։ Դեկեք հենց հիմա էլ փորձենք։ Պատրաստ ես։ Մեր որ երկինս ես, Սուրբ Եղեցյանունք, ենք ես ձե արքայությունք, Տեր, ների ինձ խնդրում եմ Տեր, գիտեմ, որ մեղքս մեծ է, շատ մեծ է, բարի օր, մենք Աստծո տանն ենք, իսկ բարև Աստծուն։ Չէ ուզենաք ես սենտիմենտալ խոսքեր ասել, բայց ոնց կարող ես ապրել ես անտեր աշխարհում առանց սենտիմենտի։ Շուրջդ այնքան գորշություն կա, որ երբ մի լուսավոր կետ ես տեսնում, ուզում ես չորս կողմն անթաթ թիթեռի նման պտտվել, պտտվել, պտտվել։ Չեք հիշում ինձ, մենք բես Շավորվայում ենք հանդիպել, միգուցե գնանք սրճարան նստենք և ավելի մոտիկից ծանոթանանք իրար հետ։ Մի ուրիշ անգամ։ Իսկ եթե այդ ուրիշ անգամը չլինի, գիտեմ։
Ջոնը կարողացա վանել են, ինչ որ ես չկարողացա։ Բայց հետո ինչ պիտի լինի։ Չգիտեմ, չգիտեմ, ես շատ եմ վախենում, Ռավ, շատ։ Երբ անարեսի պատասխանները լինեն, Մարիան ստիպած կլինի ընդունել ճշմարտությունը։ Եվ նույն անհանգստանում եմ։ Ջոնը ընդեղ անեղացել, Մարիան էլ ստեղ մեզ չի ընդունում։ Լավ, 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 մատներ, շատ մի մտածի, լավ կլնի։ Ես չեմ կարող չմտածել, չեմ կարող, հասկանում ես, չեմ կարող կենտրոնանալ։ Անընդհատ դրա մասին եմ մտածում։ Մադլեն։ Չգիտեմ ինչ ա լինելու։ Ջոնը իրավունք ունի մեզնից նեղանալու, բայց Մարիան ոչ, մենք չգիտեինք իր գոյության մասին։ Էհ, Մադլեն, Մադլեն, ես մտածում եմ, որ երբ այս ամենը բացահայտվի, ես ոնց եմ նայելու Վարդանի աչքերի մեջ։ Դե հատենց էլ չխմացիր, չէ՞։ Հետո կխմեմ, մոռացա։ Ապրես, ախր դու ընդհանրապես քեզ չես հետևում, ման, ոնց կարա տենց լինի։ Անի, սենց պայմանավորվեին չենք հանդիպի։ Լավ ես։ Ես քեզ պետք է հարցեմ, ոնց ես, դզվեցիր։ Անհամեմատ լավ եմ արդեն։ Հա, իմիջալը ծանոթացի, Մարիան իմ ամենամտերիմ ընկերուհին է, Մարիա ծանոթացի Սառանա։ Մենք արդեն ծանոթացինք։ Հասրել եք ծանոթանալ։ Հասրել ենք։ Գնում եմ ես, գալիս եք։ Իհարկե։ Կսպասես մի րոպե։ Նանի ջան, դու գնա, մենք կմիանանք։ Դե ես վազեցի։ Քեզ արդեն հասրել են իմ դեմ դրամադրել։ Պատրաստ ենք։ Պատրաստ։ Մեր աղբերներիս նորություն կա։ Իսկ Մայքը։ Մայքը բարունն անցավ, մեր ասապական անունը չի հիշում արդեն։ Չէ, դարդերը դարմանները վատավել, դարմաններն են պատերին, մի հատ հետաքրքրի, տես ինչ ա եղել դրան։ Տես, հեսա մի կես ժամից բոլորը սկսում ա վլա, դե հեսա կմոտենա։ Լավ, սկսենք։ Դամը, չեմ ուգեստի սպաս։ Որ կոնյակ, շամպանսկե, վիսկի։ Շամպանսկե։ Хорошо, сейчас. Ոչ մի բան չեմ ուզում։ Փորձիր ոտքդ առաջ բերել։ Չի ստացվում։ Մի վախեցի, հենվիր ինձ։ Չի ենթարկվում ոտքերս։ Մարկ։